Նիկոլ Փաշինյանն այսօր իր ծրագրերն իրականացնում է այնպիսի կերպարների օգնությամբ, որոնց պատճառով մեր երկրում տեղի ունեցել հեղափոխություն, ու իր ձախողման մասին է հենց վկայում դա, որ ինքը նման կերպարների կարիք ունի իր իշխանությունը պահելու համար։ Օրինակներ ինչքան ուզեք կարող եմ թվել, բայց բավարարվեմ օրինակ Կճոյանով, եթե նախկինում ուզում էին եկեղեցուն քննադատել, այդ մարդուն էին օրինակ բերում։ Նիկոլը մինչև 3 ազգային ժողովի ամբիոնից հիշում էր այդ հոգևորականի Բենթլին, բայց այսօր նրա օգնությամբ ուզում է մաքրել իր հաշիվները եկեղեցու հետ։ Նախորդ թողարկմանն եմ ասել, Նիկոլ Փաշինյանը եկեղեցու նկատմամբ հարձակում է գործում միայն ել ավելի պառակտելու համար, մարդկանց եկեղեցու դեմ տրամադրելու համար։ Սա այն վտանգավոր ողբերգական քաղաքականության մասն է, որի համար կարծում եմ նա եկել է իշխանության։ Այնքանով կարող ենք հանգիստ լինել, որ հանրային աջակցություն չկա, բայց այնքանով ենք անհանգիստ, որ եկեղեցին պառակտում է հենց ներսից։ Գլխավորապես կարծում եմ շանտաժներով, սպառնալիքներով, խոստումներով զբաղվում է հոգևորականների գողությամբ։ Հաճախ ենք ասում, չէ՞ որ այսքան ժամանակ չգիտեինք, թե ինչքան կամազուրկ թույլ գեներալներ ունենք, ինչքան մարդատյաց ոստիկաններ ունենք, ինչքան ապօրինի որոշում կայացնող դատավորներ ունենք։ Նույնը հոգևորականների պարագայում է։ 60 բարձրաստիճան հոգևորականներից 10-ին հասել է Նիկոլի ավերիչ ձեռքը։